Ձեր կարծիքով Ռուբեն Ռուբինյանը ազգային ժողովի լավ նախագահ կլինի։ Աստված գիտի։ Ինձ թվում է, այո։ Ինչու եք այդպես կարծում։ Լավ կարծիք ունեմ իր մասին։ Չի լինի։ Ինչու եք այդպես կարծում։ Նախ համապատասխան մակարդակ չունի, երկրորդը շուտ-շուտ բռնկվում է, ինքը այն մարդը չի։ Ավելի լավ է լռը։ Բերանս չբացեմ, ես տանել չեմ կարող իրան եւ իրանց, սիրելիս։ Չգիտեմ։ Իմ երկրի համար։ Այսինքն ձեր կարծիքով լավ նախագահ չի լինի Ռուբինյանը ազգային։ Ոչ, միանշանակ։ Ձեր կարծիքով Ռուբեն Ռուբինյանը ազգային ժողովի լավ նախագահ կլինի։ Ոչ, Ինչու եք այդպես։ իհարկե ոչ։ Ես ինչ իմանամ, կլինի թե չէ, ումը դնում ենք նախագահ, վերջում սենց սիտուացիա է ստացվում։ Ժողովուրդը չի կարող որոշի։ Ճիշտն ասած, կախված է հետագա աշխատանքից էլի։ Ես խնդիր չեմ տեսնում, թե ինտելեկտի առումով, թե կրթվածության առումով։ Իմ կարծիքով փոխնախագահ աշխատել է, արդարացված է, կաշխատի։ Այո։ Ինչու եք այդպես կարծում։ Երիտասարդ տղա է, կրթված, բարեհամբույր։ Ինձ թվում է ավելի լավ քան դե Ալեն Սիմոնյանը։ Բայց Գալուստ Սահակյանին չի ասի։ Ոչ, ոչ, դրանցից վերջացնել, պրծնել ա պետք։ Հերիք չի, այսօր ընկանք, հələ մի հատ շարունակենք, ոչ, երբեք։